Di mama di mama Cartu me kapanur am mia yerkenerjo menesum. Dukskhalvum me. Nayev tag yerkenerum menesum. Kani vor Afrika shat mets mayr tsamark e, na uni shat petutyunner. Հիմա մենք կպատմենք Աֆրիկայի մի քանի պետություն։ Իսկ հիմա Աֆրիկացից մեր պատմությունը շնորհավորեն Աֆրիկա, Աֆրիկերեն ձեր անանորը։ Ես եմ դեկերվեր։ Են դեկերվի գելու պետք է։ Աֆրիկայում, Աֆրիկայում նոր տարին այսպես է։ Նրանք, որ իրը նրանք պետք չէ, սկսած շշերից, առարկաներից, նրանք կահույքներից, նրանք պատուհաները բացում է և թեր են Թունիսում նոր տարին նշում են շաքավարազի մեծ ֆեստիվալով։ Նրանք կազմակերպում են ուխտերի վասք, տղամարդկանց վասք, որոնք պետք է հավկիթը դնեն բերանից, ընկած քայլեն և հատեն գիծը։ Իսկ եթե հավկիթը գցես գետնին, դա լավ բան չի լինի։ Թունիսում ձուն խորհրդանշում է նոր կյանքի սկիզբ։ Իմանեն ես ասում։ Գիտեք, որ առաջին նոր տարի եղել է Աֆրիկայում։ Աֆրիկայում որպես նորնական ծառ զարդարում են արմավենի։ Աֆրիկայում յուրաքանչյուրի տարը պետք է լինի 7 խորհրդանշական առաջնորդ։ Մետ ֆուտբոլային կաված մեր ազգային դրոշի գույներով մեր և մանկալիներ։ Մի քանի Աֆրիկայի մի քանի գույներով ամանորը նշում են շատ աղմուկով, որ նախ օրերի գոգրավերով դժգոհում են իրարի և վիրավորում։ Իսկ հետո իրարից ներողություն են խնդրում և տապական ակրով գոգրավերով շատ գոգրավերով նշում են ամանորը։ Tu mi lasina mangano amata nange.